արդեն իսկ ազգային անվտանգության ծառայության գործողությունները սկսել քաղաքապետարանում ու նաև բարձրին է որոշ դրվագներ ձեր ասած շփայում ֆունկցիա որ Սեփական աշխատման դիմաց արձերում դիմաց տվել։ Ինչ կասեք այս մասին։ Ես ուրախ եմ, որ օրենքը աշխատում է Հայաստանի Հանրապետությունում, բայց եկեք սպասենք մինչև վերջ քննությունը ավարտվի նոր, ես դահլիճում եմ տեղեկացել դրա մասին համացանցի միջոցով։ Պարոն Հարությունյան, վերջը դուք ուսումնասիրեցիք Արարատյան բակալավրի ուղի կապված դուրսերի։ Այո։ Ինչ կապված։ Վաղը դրա մասին կիմանաք։ Պարոն Հարությունյան, որ գիտության կոմիտեի նախագահան կոռուպցիոն սկանդալի մեջ ներգրավված է եւ նշեց, որ գիտնականներից մեկը եկել է ձեզ մոտ, որ նման տեղեկություն առուցի, դուք չեք ընդունել։ Իմ մոտ որևէ գիտնական չի եկել, ճշտեք, թե որ գիտնականն է Դանիել Անիսյանը։ Երեք ուշ երեկոյան միայն այդ գիտնականի տվյալները ուղարկել է, բայց ես այս հարցով կոչ կանեմ, առաջիկա 2-3 օրերին մի քիչ դաթար վերցնենք, որովհետև շատ մարդիկ բոլոր նշանակումներին արձագանքում են իրենց անձնական ընկալումների, իրենց անձնական շահերի եւ իրենց չբավարարված պահանջների դիտակետից։ Երբ որ այս աղմուկը մի քիչ նստի, բոլոր տեխնացուների վերաբերյալ շատ հանգամանալից քննարկում կլինի, եւ ես նույնպես այդ գրառումների ժամանակ նշել եմ, որ որևէ մեկը, սկսած ամենաբարձրաստիճան պաշտոնյայից, վերջացած նոր նշանակումներով, ուրեմն չունի անձեռնմխելիություն, եւ եթե կպարզվի նույնիսկ պաշտոնավարումից նշանակումից կարճ ժամանակ հետո, որ այդտեղ կան կոռուպցիոն լուրջ խնդիրներ եւ անբավարար աշխատանք, այստեղ միջոցներ կձեռնարկվեն, բայց ես այնուամենայնիվ նաեւ լրատվամիջոցներին կոչ եմ անում առանձին անհատների այդպիսի արագ բուռն արձագանքներին վերաբերվել, իմ ասած սկզբունքը։ Ինչ ընկերական հարաբերություններ։ Իմ ու պարոն Հարությունյանի ընկերական հարաբերությունը, ես այդպիսի բան չկա, ես պարոն Հարությունյանին մինչև այդ տեսել եմ երևի 1-2 անգամ։ Պարոն Հարությունյան, ես բողի մասով նշանակման շատ քննարկումներ եղան, Լիլիթ Արզումանյանն էլ ասաց, որ իրեն նախաշխատի։ Սա այն դեպքերից է, սա այն դեպքերից է, որ նույնպես խնդրում եմ քննարկենք 2-3 օր հետո, երբ որ այս ամբողջ աժիոտաժը նշանակումների շուրջ կնստի եւ ավելի հանգիստ քննարկենք։ Ես այսօր Տիկին Արզումանյանի հետ հանդիպել եմ եւ մենք մի շարք հարցեր քննարկել ենք։ Պարոն Հարությունյան, հարցը ուղղում եմ ձեզ որպես քաղաքացիական պայմանագրի կուսակցության թիմի անդամ։ Տարոն Մարգարյանի այս բացահայտումը ստացյալ որ եղավ ԱԱԾ-ի կողմից, այն խնդիրներ, որի մասին դուք բազմաթիվ անգամներ բարձրաձայնում էիք որպես ավականու անդամ, այո։ Ուզում եմ հասկանալ, ըստ ձեզ նման կոռուպցիոն շղթա կարող էր գործել առանց Տարոն Մարգարյանի իմացության եւ արդյոք կարող է սա նախադրյալ հանդիսանալ Տարոն Մարգարյանի հրաժարականը։ Կարող ասել, ես եթե հիմա նման կարծիք հայտնեմ, կնշանակի, որ որպես բարձրաստիճան պաշտոնյա որևէ կերպ փորձում եմ ազդել նախաքննության վրա, թող նախաքննությունը որոշի, պարզի բոլոր մեղավորներին, պարզի թե այդ շղթան մինչեւ ուր է շարունակում կամ որտեղ է կտրվում, ըստ դրա արդեն թող իրանք որոշեն եւ համապատասխան գնահատականները թող իրավապահները տան։ Իսկ ըստ ձեզ դա կարող է հրաժարականի պատճառ դառնալ, օրինակ, եթե պարզվի, որ քաղաքապետը եւս ներգրավված է, քրեական գործ նրա դեմ հարուցվի, հրաժարական լինի ձեր գնահատականը քաղաքական։ Կարծում եմ, որ ցանկացած բարձրաստիճան պաշտոնը, ոչ միայն բարձրաստիճան, եթե կոռուպցիոն մեխանիզմների մեջ ներգրավված է, դրան պետք է առնվազն հետևի հրաժարականը, այլ չեմ ասում, որ համապատասխանատվություն կրի օրենքի շրջանակներում, բայց ել եմ ասում, դա պետք է վերաբերի բոլորին, ոչ թե կոնկրետ անձանց, որոնք դուք նշում եք, եւ իրավապահն է թող որոշեն, ով որքան է մեղավոր, մեղավոր է թե չէ, եւ ինչ համապատասխան պատիժ պետք է կրի։ Դուք այն ժամանակ, երբ որ բարձրաձայնում էիք այդ կոռուպցիոն շղթաների մասին, այդ հնարավոր կասկածները հայտնում էիք, դուք նշում էիք, որ հարցավարտեմ կներեք, նշում էիք, որ քաղաքացիները, որոնք որ ներգրաված են այդ խնդիրներում, ըստայության վախենում են բարձրաձայնել, չեն խոսում այդ մասին եւ այլն։ Բայց մասնավոր զրույցներում իրենք օրինակ ասում էին Տարոն Մարգարյանի մասնակցության մասին կամ պատմում
ընդունում էին արդյոք քաղաքապետը եւս ներգրավված։ Մասնավոր զրույցներում քաղաքացիներ շատ հաճախ նշում էին, որ քաղաքապետարանի հետ իրենց առընչությունների ժամանակ կվերաբերեր դրանք ինչ-ինչ ծառայությունների կամ սեփականաշնորմանը, այդ մարդկանց կոչ էին անում, հորդորում էին, երբեմն պահանջում էին, այդ մարդիկ էին նշում, եւ այսօր որքան հասկացա հենց այդ դրվագներով է բացահայտում եղել, որպեսզի նրանք համապատասխան վճարումներ կատարեն նաեւ Երևան հիմնադրամում։ Ինչ ենք մենք ցանկանում անել դեռ այն ժամանակ, երբ որ ես կոնկրետ Երևանի ավականու անդամ էի։ Ես ունեի, օրինակ, սեփականաշնորված ավտոտնակներ ցուցակը եւ Երևան հիմնադրամին կոչ էի անում, որպեսզի կասկածները Երևան հիմնադրամին շուրջ փարատվեն, ինձ տան 100 000 դրամ եւ ավելի գումար վճարածների ցուցակը հիմնադրամում։ Մենք այդ ցուցակներ կհամադրենք եւ կհասկանանք, արդյոք այս խոսակցությունները համապատասխանում են իրականության, թե չէ, որովհետեւ եթե համապատասխանում են, ուրեմն մենք պետք է ունենայինք համընկնումներ սեփականաշնորված, օրինակ ավտոտնակների եւ Երևան հիմնադրամում կատարված փոփոխությունների փոխանցումների մեջ։ Մենք անընդհատ դիմում ենք եւ չենք ստանում, եւ գիտեք, որ մենք դիմել ենք դատարան, որպեսզի դա ստանանք, եւ դա մինչեւ հեղափոխություններ, եւ հունվարի 28-ին պետք է կայանար առաջին դատը, բայց մեզ համար, չասեմ անհասկանալի, հասկանալի պատճառներով արդեն մեզ հայտնի էր դարձել, որ Երևան հիմնադրամի լուծարման հարց է դրված։ Սա ըստ իրավաբանների, եթե իրավաբանական անձը լուծարված է, ապա հայցը չեղարկվում է, այսինքն պատասխանող կողմ չկա։ Մենք պետք է դատարանին միջնորդենք, որպեսզի լուծարման գործընթացը դադարեցվի, բայց ոնց որ թե շաբաթ ուրբաթից շուտ եկա։ Պարոն Հարչինյան, իսկ դուք պատրաստ եք, վերջին հարց, իսկ դուք պատրաստ եք աջակցել իրավապահ կառույցներին այն առումով, որ տեղյակ եք, այլ քաղաքացիներ են ձեզ զահազանգել, նոր տվյալներ հաղորդեք, գուցե ցուցմունք տաք, եթե անհրաժեշտություն լինի։ Ես այսօր մի քաղաքացու, որը ցերեկ ինձ դիմել էր, խնդրել եմ համապատասխան դիմի ԱԱՀ-ին եւ պատմի իրողությունները։ Այսօր ցերեկը նման մի դեպքի մասին էլ են ինձ։ Այո, որ նման դեպք եղել է, ես հիմա խնդրել եմ նրան, որպեսզի նա դիմի ԱԱՀ-ը եւ իր ունեցած տեղեկությունները հայտնի։ Երկրորդը, ես թեպետ եւ դրա մասին հրապարակային ասել եմ, ԱԱՀ-ին կոչ եմ անում այս մեխանիզմը, որ նոր նկարագրեցի, այդ համատությունը պարզապես անի այդ ցուցակների եւ ամեն ինչ պարզ կդառնա։